Երբ սկսեցի ինքս հասարակական գործնություն ծավալող անհատ հարց բարձրացնել կառավարության, համայնքի, ինչու՞ չէ իշխանությունների առջև, ընթացք չէին տալիս այն հարցերին, որ ինձ ուզում էր որպես համայնքի բնակիչ, որպես մայր, եւ այսօր նաեւ արդեն տատիկ, որին երեխաները գյուղում են ծամուշնացել ու թորնիկներ են ինձ պարգևել, դա դրդապատճառ հանդիսացա, որ ես ինքս դառնամ ավականու անդամ համայնքի։ Մեր մտածելակերպում չկա, առավել ևս համայնքում, որ կինը պետք է կառավարի, կինը պետք է թելադրի, կինը պետք է առաջ անցնի իր խոսքով։ Խոչընդոտներ եղել են, չեմ բացառում։ Կուզենայի իմ համայնքին տեսնել յուրաքանչյուրս տերն ենք մեր համայնքին։ Այն մտածելակերպի բուն փոփոխության կուզեմ հասնել։ Անկեղծանամ, շատ ժամանակ, երբ ես հիասթափվում եմ, ով հոգնել եմ, չեմ ուզում անել, ասում եմ, ոչ, դու ինձ պիտի մնաս, դու մեզ պետք ես, դու մեզ բոլորինս պետք ես, ինքը ինձ շատ է քաջալերում։ Եթե իր քաջալերությունը ինքը ինձ չլիներ այս ամբողջ գործնեության ընթացքում, միգուցե ես դադարեի։ Իսկ քանի որ զգում ես, որ քո կողքին կա քո ընտանիքը, քո ամուսինն է, տղամարդ, որն ընդունում է կնոջ հասարակական գործնեությունը, ես ավելի ամուր հիմքերի վրա կանգնում ու կարչում իմ գործին ու տանում առաջ ամեն մի հարց։ Գյուղերում ցենս կտրականությամբ են այն, օհ, տղամարդ չկա, որ ինքը պիտի գա, չգիտեմ, չէ՞։ Չգիտեմ, որոշեցի, որ ես կարող եմ, որովհետև բնավորությամբ համառ նախաձեռնող եմ ես, եւ ինձ թվում է դա կօգնի ինձ ինչ որ հարցեր բարձրացնելու։ Շատեր զարմացել էին, որ ես անցել էի։ Ես միշտ դեմ եմ եղել, որ ասում էին կինը չպիտի քաղաքականություն խառնվի, չպիտի նվիրվի հասարակական կյանքին, ոչ, կինը կարող է լինել շատ լավ սիրելի կին, սիրելի մայր ընտանիքի համար, եւ միևնույն ժամանակ կարող է նաեւ շատ լավ հասարակական գործունեություն վարի, մեկը մյուսին չխանգարելով։ Որոշեցի, որ աշխատեմ երևի մի բանով ես օգտակար կանեմ իմ ժողովրդին։ Կուզենայի, որ ասենք, ջրի հետ կաված խնդիրները լուծվես, աշխատատեղերի, ասենք, շատ բան կցանգանայի։ Ունենայինք նորմալ, ասենք, կուլտուրայի տուն, մարդիկ գնային ու զբաղվեին, բարի խումբ ունենար, շատ կանայք, ասենք, չգիտեմ, քաշվում են, ասենք, այն ազատությունը չկա իրանց մեջ, էլի։ Ասենք կան, որ ավելի, ասենք, ճգուն ուղեղով կանայք են ունենք, բայց դա ասենք իրանք ավելի պարտակված են, էլի։ Իմ ընտանիքի բոլոր հարցերը ես եմ լուծում։ Անասուն է, խոտբերել է, խոզիկեր է, վերջը հավուճի է, ունեմ ահագին բաներ, ու ես եմ անում։ Շատ մեծ, ասենք, ցանկությամբ, ասենք, չեմ էլ տրտնջում, ճիշտն ասած։ Ողջունվեց իմ մուտքը քաղաքականություն։ Ընդհանրապես կարծում եմ, որ հատկապես ներկայացական մարմիններում կանայք պետք է ընդգրկվածություն ունենան, մեծ լինի նույնիսկ կանանց թիվը, որովհետև կանայք ավելի ուրիշ ձևի են տեսնում, նկատում են։ Տղամարդիկ շատ հարցեր և շատ բացեր չեն նկատում։ Իմ գործնեության ընթացքում ես կներգրավեմ կանանց, և ես համարում եմ անհրաժեշտ